Եթե չեք պատկերացնում ձեր կյանքն առանց ավտոմեքենաների, ապա դուք ճիշտ ալիքի վրա եք։ Ավտոշքերտն է Շանթ հեռուստաընկերության եթերում։ Ձեզ հետ Երևանտ Ղարիբյանն է։ Ողջույն։ թվականի նոյեմբերին Լոս Անջելեսի միջազգային ավտոսալոնում տեղի ունեցավ գերմանական Mercedes Magnish-ի մեծածավալ ամենագնացի համաշխարհային նորամուտը, որը Magnish-ի մոդելների դասակարգման նոր մատնանշման համակարգի համաձայն ստացավ GLS ապահովումը։ Միանգամից ասենք, որ խոսքը նոր դասի մոդելի մասին չէ, այլ այժմ արդեն նախկին GL դասի թարմացված տարբերակի մասին, որը facelift-ի հետ ստացել է նաև նոր անվանում GLS։ Այս նորամուծությունը շարունակությունն է նախկինում հայտարարված մարքեթինգային այն փոփոխությունների, որով արտաճանապարհային կարողություններով օժտված մոդելները ստանում են ընդհանրական GL հապավումը, իսկ դասային պատկանելությունը որոշում է անվանման մեջ երրորդ տառը։ Ժամանակին մենք անդրադարձել ենք այս նոր մատնանշման համակարգին և առաջին հայացքից բարդ թվացող այս համակարգն անկան էլ խրթին չէ, եթե հասկանանք ընդհանուր սկզբունքը, որը Mercedes-ը կիրառելու է նաև 4 դռնանի կուպեներ անվանվող մոդելների պարագայում ևս, որպես երատար մատնանշման առաջին երկու ընդհանրական տառ դարձնելով այս անգամ CL հապավումը։ Իսկ սկզբունքը հետևյալն է. Որպես մոդելային շարքի ողնաշար առանձնացվում են սովորական քաղաքային մոդելները, դասակարգված A, B, C, E և S դասերով։ Արտաճանապարհային ընտանիքի մոդելներն այժմ այս քաղաքային դասերին համապատասխանող ամենագնաց մոդելներն են, որոնց բոլորի անվան առաջին երկու տառերը կլինեն GL, իսկ երրորդը կմատնանշի, թե որ դասի քաղաքային hatchback-ի կամ sedan-ի արտաճանապարհային տարբերակն է տվյալ մեքենան։ Նույն սկզբունքով կմատնանշվեն նաև առայժմ միայն CLA և CLS մոդելներով հայտնի 4 դռնանի կուպեները և հավանաբար նաև SL ընտանիքի կաբրիոլետները։ Ինչ վերաբերում է GL ընտանիքին, ապա տանիքի հետ ետնամասի թեք հատումով և ավելի ատլետիկ տեսքով տարատեսակների անվանման մեջ կհայտնվի կուպե մատնանշումը, ինչպես այժմյան GLE և GLC կուպեները, որոնք կոչված են մրցակցելու BMW X4, X6 և համանման այլ սպորտային թեքումով ոճային կրոսովերների հետ։ Ինչ վերաբերում է լեգենդար G-դասին, ապա այն այդպես էլ կմնա որպես առանձին մոդել, մինչև իր արտադրական կյանքի վերջը։ Այժմ Mercedes-ի արտաճանապարհային մոդելների նոր դասակարգմանը որոշակիորեն ծանոթանալուց հետո կարող ենք անդրադառնալ նոր GLS դասին, որն ինչպես արդեն հասկացանք, նախկին GL դասի թարմացված տարբերակն է, որը ասպարեզ էր հանվել 2012 թվականին, փոխարինելով 2006-ից 12 թվականներն արտադրված առաջին սերնդի մոդելին։ Ինչպես Mercedes-ում են հպարտորեն բնորոշում, իրենց նոր մեծածավալ մեքենան ամենագնացների դասի S դասն է։ Նոր մեքենան ենթարկվել է արտաքին փոփոխությունների, վերջին ժամանակների դիզայներական ոճաբանության համապատասխան, սակայն թափքը մնացել է նույնը, քանի որ խոսքը ոչ թե բոլորովին նոր մոդելի մասին է, այլ ընդամենը facelift-ի։ Նոր GLS-ի առաջնամասն այժմ ավելի է նմանվել S դասին՝ իր լուսարձակներով, բամպերի կառուցվածքով, ռադիատորի ավելի մեծ ու պատկառելի վանդակաճաղով և եռաթև աստղով, ինչպես նաև ավելի ռելիեֆային կապոտով։ Հետևում փոփոխությունները ավելի քիչ են նկատելի՝ արտահայտված կանգազդանշանների և բամպերի ոճական շտկումներով։ Ավելի թանկարժեք և սպորտային AMG Pathet-ն ընդգծում է ոճական առանձնահատկություններն ավելի ագրեսիվ եղանակով, հատկապես առջևի բամպերի ներքնամասի հովասնող խորոշների պարագայում, որով միանգամից տարբերվում է ավելի սպորտային տարբերակը։
Նույն կերպով էլ ետնամասն է ընդգծում իր տարբերությունը ավելի ագրեսիվ բամպերի և խլացուցիչի 4 խողովակների տեսքով։ MG63 մակագրությունը բեռնախցիկի կափարիչին, V8 բիտուրբոն արջևի անվաթևերին և 22 դյումանոց անվահեցերը 285-40 չափսի սպորտային անվադողերով լրացնում են թանկարժեք և սպորտային տարբերակի արտաքինը։ Մեքենայի ինտերիերն իհարկե պահպանել է իր շքեղ և հարմարավետ միջավայրը, սակայն որոշ փոփոխություններով արտահայտված ավելի թարմացված տորպեդոյով 12 ֆունկցիաների կառավարման կոճակներ և 9 աստիճանով ավտոմատ փոխանցումատուփի բռնակներ իր վրա կրող եռաթև ղեկանիվով։ Սալոնում հայտնվել է վերջին սերնդի Command մուլտիմեդիա համակարգի մեծ 8 դյումանոց հպումային գունավոր էկրանը, ինչպես նաև փոքրիկ touchpad կառավարման վահանակ, որի վրա կարելի է նաև մատով գրել։ 7 հոգու համար նախատեսված ընդարձակ սալոնի հարդարման համար առաջարկվում են ամենատարբեր բարձրակ նյութեր, ինչպես նաև թանկարժեք Bang & Olufsen աուդիո համակարգ առավել բացառիկ հարդարանքների դեպքում։ Mercedes GLS-ը ստացել է բազմաթիվ համակարգեր, որոնք առկա են S-դասի վրա։ Բնականաբար այն օժտված է բազմաթիվ անվտանգության համակարգերով, ինչպես օրինակ Adaptive Cruise Control, նշագծին հետևելու, հետիոտնին ճանաչելու կամ գիշերային տեսողության, թափքի ճոճքի և շուռ գալու հակազման համակարգերով։ Մեքենայի շարժիչային գաման չի փոխվել, սակայն շարժիչների հզորություններն ավելացել են, մոտավորապես 20-30 ձյաուժով։ Բազային GLS 350D-ն զինված է 3 լիտրանոց տուրբո դիզելային V6-ով, որը զարգացնում է 258 ձյաուժ հզորություն։ Բենզինային GLS 400 ֆորմատիկը, որը ամերիկյան շուկայում մատնանշվում է որպես GLS 450, նույնպես 3 լիտրանոց տուրբո V6-ով է, սակայն բենզինային և զարգացնում է 333 ձյաուժ հզորություն։ 4.7 լիտր աշխատանքային ծավալով 8 մոխոցային շարժիչով տարբերակը մատնանշվում է որպես GLS 500 կամ 550 ամերիկյան շուկայի համար և զարգացնում է 20-ով ավելի 455 ձյաուժ։ Բոլոր այս շարժիչներն ավելի տնտեսող են, քան նախկինում և աշխատում են 9 աստիճանով 9 G-Tronic ավտոմատ փոխանցումատուփով։ Մոդելային գամայի առաջնորդ առայժմ Mercedes AMG GLS 63-ն է, որի 5.5 լիտրանոց 8 մոխոցային երկտուրբին շարժիչը զարգացնում է 585 ձյաուժ հզորություն և մեծածավալ ամենագնացին 100 կմ/ժ արագությանը հասցնում ընդամենը 4.6 վայրկյանի ընթացքում։ Այս տարբերակը սարքավորված է սպորտային նկարագրով AMG SpeedShift Plus 7 աստիճանով ավտոմատ փոխանցումատուփով։ GLS 63-ի առավելագույն արագությունը սահմանափակված է 250 կմ/ժ, սակայն AMG Drivers փաթեթի դեպքում այն հասնում է 270 կմ/ժ-ի։ Mercedes-ի մեծածավալ ամենագնացի տրանսմիսիան ունի վարման 5 ռեժիմ՝ հարմարավետ, սայթաքուն, սպորտային, անհատական և արտաճանապարհային, իսկ եթե մեքենան սարքավորված է արտաճանապարհային փաթեթով, ապա կավելանա 6-րդ off-road class ռեժիմը, իջեցնող փոխանցումաշարքով և կենտրոնական դիֆերենցիալի բլոկավորումով։ Մեքենայի օդամղիչ էրմատիկ կախոցները GLS-ի ճանապարհային լուսաձեռքը կարող են բարձրացնել մինչև 306 մմ, թույլ տալով նրան հաղթահարել լուրջ խոչընդոտներ և մինչև 600 մմ խորությամբ ծանծաղուտներ։ Mercedes GLS-ի երկարությունը հասնում է 5 մետր 13 սանտիմետրի, իսկ անիվային բազան 3 մետր 7.5 սանտիմետրի։
Չնայած այս պատկառելի չափերին Mercedes-ում նախատեսում են ավելի երկարացված անիվային բազայով մի տարբերակ եւս հետագայում ասպարես հանել, որն ինչպես S-դասի բարագայում կստանա Maybach անվանումը, որպիսի մրցակցի Range Rover-ի երկար անիվային բազայով տարբերակի նորահայտ Bentley Bentayga-ի եւ Rolls-Royce-ի ապագա ամենագնացի հետ։ Հնարավոր է նաև հետագայում GLS կուպեի հայտնությունը ավելի թեք կտրված ետամասով և սպորտային ամբիցիաներով, իսկ մինչ այդ նոր Mercedes GLS 350D բազային տարբերակը գերմանական շուկայում առաջարկվում է սկսած 63,000 եվրոից, իսկ AMG 63 տարբերակի համար գները սկսում են 113,500 եվրոից։ Այսօրվա համար նախատեսել ենք այս կանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հուսով որ կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը, առայժմ։